Նախագահական խոստում հատկացված 360 միլիոն դրամ երկու տարի ընթացած շինարարություն արդյունքում Ազատանայսյուրունի մարզու նմանություն ունեցող նախակրթարան, այն նախատեսված է 143 երեխայի համար ներկապահի 94 փոքրիկ է հաճախում. Այս նախակրթարանի բացում եղել է օրախնդիր, ասում է տնօրենը. Նախադպրոցական խումբը, որ գործում էր դպրոցի տարածքում, սպասարկում էր միայն 5-6 տարեկան երեխաներին, ովքեր արդեն պատրաստվում էին դպրոց հաճախելու։ Իսկ 1-5 տարեկան երեխաների հարցը լուծված չէր։ Հիմա մանկապարտեզը հիմնականում լուծեց այդ խնդիրը ծնողի հոգսը թեթևացնելու, երեխային պատրաստելու։ 6 խմբի համար նախատեսված մանկապարտեզում 4 խումբ է ընդամենը բացվել, ծախսը շատ է համայնքի ունեցած հնարավորություն ուսուղ։ Միայն կառույցի պահպանման համար նվազագույն ծախսային հաշվարկով պահանջվում է 30 միլիոն դրամ, որպեսզի նախակրթարանը չփակվի և մանկավարժների աշխատավարձի խնդիրը նաև լուծվի։ Համայնքապետը խնդրանքով դիմել է երկրի նախագահին։ Ընթացք տրվեց մինչև տարածքային կառավարման նախարարություն, և վերջնական արդյունքում կարողացան մեզ մոտավորապես 10.5 միլիոն դրամ գումար հատկացնել պահպանման ծախսեր ապահովելու համար, դա բավականին մեծ գումար է, մեծ քայլ էր, ընդառաջ էր դեպի մեր մանուկները, մեր մանկապարտեզը, և այդ գումարով մենք գրեթե կարող ենք մոտավորապես 6 կամ 7 ամիս աշխատավարձի խնդիրները լուծել մանկապարտեզում։ Վարդան Իգիլիկյանն ասում է, եթե անցնող գյուղատնտեսական տարում կարգտահարությունից համայնքը չտուժեր, մի կերպ հնարավոր կլիներ նախակրթարանի համար պահանջվող գումարը հայթայթել սեփական եկամուտների պապարկների հավաքագրումից։ Այս տարի համայնքապետը հույս ունի, որ այդ խնդիրը կլուծվի նաև ազատանցի գործարարներն են խոստացել։ Նախակրթարանին աջակցել բանջարեղենի տրամադրման և այլ հարցերով բարձավճարը 6000 դրամ է, այն ամբողջությամբ ըստ պատասխանատուի ծախսվում է երեխաների սննդի և այլ կարիքների վրա։ Այս նախակրթարանի բացմամբ բացի փոքրիկների զբաղվածության խնդրի լուծումից նաև նրանց անվտանգությունն է ապահովվել։ Նախկինում Ազատանից ամեն լուսաբացի երեխաները մեկնել են Գյումրի։ Երեխան առաջ երթին հոգնում է, բացի դրանից երեխայի անվտանգությունը, որ հենց կազելները իմեջ նաև ինչու միտք արագացա վաղուց եմ ունեցել մանկապարտեզում ունենալու միտքը, արագացավ նրա համար, որպեսզի ամեն օր այդ գազելները դուրս գալուց երեխաներով լիքը բեռնված, մենք Աստված էինք կանչում, որպեսզի հանգարց Աստված մի հարասե, որովից է փորձանք չլինի, որպեսզի մեր մատաղ սերունդը նորմալ հետ վերադառնա, եթե ինչ-որ բան լիներ, մենք
Ես մեզ չենք ներելու։ Հիմա քչերն հաստում Գյումրի տնօրենը վստահ է, որ նրանք եւս առաջի կամիսները կտեղափոխվեն իրենց նախակրթարան։ Ազատանի հարակից գյուղերից ցանկություն հայտնողներ եւս կան, նրանց համար հավանաբար փոխադրամ միջոց կապահովվի։ Այս պահին նախակրթարանը մեկ խնդիր ունի տնօրենը, ասում է նյութատեխնիկական բազայի համալրման կարիք կա, երեխաներն ավելանում են և գույք է անհրաժեշտ, և դիդակտիկ ուսումնական այլ պարագաներ, խաղալիքներ էլ են պետք փոքրիկներին։ Արմենու Հիմինասյան, Խաչատուրք Գևորգյան այսօր։